Հետագա փուլում անհրաժեշտ է նաև նոր մարմնի կամ կազմակերպության հստակեցումն ու ամրագրումը, որը պատասխանատու կլինի կոնյակի վերաբրենդավորման շրջանակում նախատեսված գործընթացների իրականացման և համակարգման համար։ Այժմ վերականգնում, դիմակայունություն և բարեփոխվում արևելյան գործընկերության առաջնահերթությունները 2020-ից հետո փաստաթղթի ներքո ԵՄ-ի կողմից ակնկալվող, պարոն Խաչատրյան, 2.6 միլիարդ եվրոյի չափով օժանդակության վերաբերյալ։ Պարոն Խաչատրյանը վիճարկում է բանը, բառը, ոչ թե փաստը, այլ արդյոք կարող ենք դա համարել օժանդակություն, եթե տրվում է այս կամ այն տոկոսով ըստ աջակցություն, այո, եթե տրվում է, ինչպես պարոն Խաչատրյան ասում, շուկայական տոկոսով, թե շուկայականը թե չէ, դա էլ չգիտեմ, դա գնահատողականա։ Ինչն է մեզ օգնում, որ պարտքի մեջ թաղվենք։ Պարոն Խաչատրյան, մի արեք էլ ինձ։ Պարոն Խաչատրյան, դուք նախարար եք եղել, մի արեք էլ, դա օգուտ չի տալի, դա կենցաղային շատ ոչ ճշգրիտ ձևակերպում է։ Գիտեք, պարտքի սպասարկումը մեր Եվրամիությունը, եթե զգա, որ վարկառուն պարտքի մեջ թաղվող է, կյանքում վարկ չի տա։ Այսինքն դա հարցը ձեզ է ուղված, էլի։ Բա ինչի մի շատ երկրների համապատասխան վարկունակության գործակցով չի տալիս, որտեղ կտեսնի, որ կթաղվեն ձեր ասածով պարտքի մեջ և հետ չեն տա այդ բառը։ Որովհետև աջակցությունը և շուկայական տոկոսով վարկը լրիվ տարբեր բաներ են։ Եվ երբ Շարլ Միշելն ասում է, մենք ձեզ պատրաստենք օգնել, ի նկատի չունի, որ ԵՊՀ-ին ձեզ շուկայական տոկոս ասված ինքը շատ լայն մեկնաբանման։ Հա, իհարկե։ Չէ, դիկին Վարդանյան, կներեք պան Պապայան, կտրականապես համաձայն չեմ ձեզ հետ, կտրականապես, ոչ տոկոսային աջակցություն, ոչ ուրեմն տոկոսային հետաքրքրություն ներառող աջակցությունը կոչվում է ուղղակի գրանտ կամ դրամաշնոր, այսինքն ձեր ասելով դրամաշնորից, մենայն դրամաշնորը պիտի կոչվի աջակցություն, իհարկե ոչ, դուք եթե այսօր գնաք բանկ, որպես քաղաքացի և ուզենաք վարկ, ձեզ, չէ, ինչ, այո, իհարկե, որովհետև դուք չունեիք այդ գումարը, բանկը ուներ այդ գումարը, բանկը կարող էր այդ գումարը տալ ձեզ կամ կարող էր տալ պարոն Խաչատրյանին, և բանկը տալիս է ձեզ, դուք այդ գումարը դնում եք գործի մեջ, ձեր գործը առաջ է գնում, ստանում եք շահույթ, բանկի տոկոսներ փակում եք, եթե բանկը ձեզ այդ գումարը չտա, դուք չեք կարող ձեր գործը առաջ տանել։ Այսքան ուզում եք ասեք Արժույթի միջազգային հիմնադրամը աջակցություն տրամադրող։ Եթե ձեր ընկերոջից ուզեք, կասեք աջակցի ինձ, չէ՞։ Ձեր ընկերոջը եթե դիմեք այդ խնդրակով, կասեք գումարի կարիք ունեմ, աջակցիր ինձ։ Բա բանկա, բա ինչով տա։ Վզեբն էլ է բանկ, չէ՞։ Բա հո բարեգործական հիմնադրամ չի վզեբը։ Պարոն Եղվան, եթե այդ հայտարարությունը չլներ, ԻԲԱՌԴ-ին Հայաստանի վարկ չէր տա։ Նույնտեղ քաղաքական կոմպոնենտ կա։ Իսկ մինչև այդ հայտարարությունը ԻԲԱՌԴ-ին Հայաստանը նույնիսկ էքվիթի է առել, ինչի մասին է խոսքը, ավելի, և էքվիթի առնելը շատ ավելի խոր ազդեցություն ունի տնտեսության վրա կամ վարկը։ Պարոն Խաչատրյան, ես խնդրում եմ ուշադրություն դարձնել թվերի վրա, մենք մի քիչ առաջ քննարկում էինք, դուք էստեղ չէիք, ՎԶԵԲ-ից մենք վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկից մենք նախատեսում ենք, արդեն պայմանագիրը վավերացրել ենք, 236 միլիոն եվրո վերցնել Քաջարան, Սիսյան, ռազմավարական ճանապարհի կառուցման համար, մի այդքան էլ Եվրոպական ներդրումային բանկից։ Այո։ Ես հիմա չեմ ուզում էլի շատ մի քիչ բաց խոսել, բայց դուք հասկանում եք, չէ՞, որ նման գումարները առանց քաղաքական հայեցողության չեն տրվում։ Շատ լավ, չէ՞, որ վերջի հաշվը։ Չէ՞, որ ՎԶԵԲ-ը կարող է մեզ տալ, կարող է տալ մեկ այլ երկրի, շատ լավ, հիմա եկեք ճանապարհի կառուցման համար, հայեցողություն չէ տեղ նա, հայեցողություն, եկեք մի հարց էլ տան վերջացնենք, 91 թվականից այս կողմ, լավ, մի րոպե, 91 թվականից այս կողմ, մինչև 91-ից 22 թվականը, լավ, ՎԶԵԲ-ը Հայաստանում ինչքան ֆինանսական ներարկում ա արել, վարկի, կապիտալի և գրանտի միջով։ Դուք իմանաք, պարոն։ Ես ինչ ասեմ, դուք եք իշխանություն։ Դուք եք 91 թվականից պաշտոններ։ Եա, 91 թվականից ձեր Լեոն Տեր-Պետրոսյաններ պաշտոններ, ես ինչ եք հատներեք պատմում։ Ես ձեր ասածը վիճարկում եմ, որովհետև ՎԶԵԲ-ը մինչև այդ 22 թվականի հայտարարությունը նմանապես էական ֆինանսական ներարկումներ արել։ Հետևաբար այդ հայտարարությունը նշանակում է, այդ 2.6 միլիարդ հայտարարությունը լիներ թե չլիներ, այդ ներարկումները շարունակվելու էին։
Ես եմ հասկանամ այդ հայտարարության նյութականացումը որնա, կրկնում եմ ՎԶԲ 95-6 թվականից, երբ իրանց գրասենյակը Բաղրամյանի վրա էր դեռ, ներարկումներ արել է վարկային, կապիտալի և տեխնիկական աջակցության միջոցով։ Այսինքն ձեր ասածը ոչ մի կապ չունի այդ ՎԶԲ թվերի հետ։ Դուք վիճարկում եք, կներեք էլի պարոն Պապան, թեման ուղղակի կարևոր, այսինքն դուք վիճարկում եք այն, որ ՎԶԲ-ը առանց քաղաքական հայեցողության նման մեծ գումար մեկ տրանշով մեկ պետությանը չէր տա։ Այսինքն ուղղակի ՎԶԲ-ը կարող էր ուղղակի նստել ու այսպես զուտ նայել բիզնես նպատակահարմարությանը և առանց որևէ քաղաքական հայեցողության եկող ԵՄ-ը քաղաքական ինստիտուտներից նման ծավալի գումար տալ, դուք դա եք ասում։ Բան Եղան, գիտեք, բարձա չէ, որ այդ ծավալի համար պետք է նաև քաղաքական հայեցողություն։ Այս վեճը գիտեք ինչի անման, Սելիկ Ամրամի ու Սահակ Սևադայի վեճին, հիմա դուք ասում եք թռնի էլ այծա, ես ձեզ ասեմ, այո, քաղաքական հայեցողություն ա ունեցել, քաղաքական նպատակահարմարություն ա եղել, և այդ ամեն ինչը արվել ա, այդ ամեն ինչը քաղաքական հայեցողությամբ արված կայացված որոշումը, եթե դա ի օգուտ որևէ կողմի է, կոչվում է աջակցություն։ Ոչ, այսինքն լավ աջակցություն է եղել, հետո այդ հայտարարությունը, եթե հիմա այդ հայեցողությունը լիներ մի ուրիշ պետության նկատմամբ, թռնել այծա տարբերակն է, ուրեմն թռնել այծա տարբերակը, ես ասում եմ, դա այդ ամեն ինչը արվել է, ձեր ավելացրածը ինչ ա եղել, շուկայականից ավելի էժան աջակցություն։ Ինչի հետ եք վիճում։ Ուզեմ ասեմ, որ դուք ասում եք, չէ, վատ եթե լավ եթե լավաց ախսեմ, ես ասում եմ հետևյալը, հարցը պարոն Հովանեսյանին, մեկը ինքնըստինքյան արևածագի նման դա լինելու էր, ինչ էլ ուզում ա լինի, ոնց որ արևն է ամեն առավոտ ծագում, այդ գումարը հենց ուղակի գալու էր, առանց որևէ բանակցության։ Ոչ, այդ գումարը մինչև արևը մինչև ձեզ էլ էր ծագում, ես ուզում եմ ասեմ, ձեր հայտարարությունը, որ մենք գնում ենք դեպի Եվրոպա, ինչ նյութական, ինչ մարգինալ, լրացուցիչ աջակցություն ա ունեցել, դուք ասում եք ՎԶԲ-ը մեզ փող ա տվել, ա տվել ա, էլի ա տվել, էլի ա տալու, որտեվ դա իրա գործն ա։ Ես ոչ թե ի պատասխան ձեր հարցին ասում եմ, որ այդ է Եվրոպա գնալու նյութականացումը, ուղղակի որ ասում էիք, այսքան 5 միլիարդ, 10 միլիարդ, ասում էիք, այդքան չի, շատ է, հետո սկսեցիք վիճարկել դրա անվանումը, ասիք դե մի գուցե շատ է, բայց դա աջակցություն չի, այ որ դրա մասնո լիներ, դա կլիներ աջակցություն։ ՎԶԲ օրինակ, օրինակ, Կոտայք, Գեղարքունիք, սա աղբահավայրի կառուցման վրա վարկ ա տվել, հլա նայեք այն տված վարկի և կապեքս գրանտի համամասնությունը, և նայեք այդ 236-ը և դրամա և գրանտի համամասնությունը, այդ է խնդիրը։ Շատ լավ, նայեք կոնկրետ օրինակի մասին։ Պարոն Պապոյան, դուք ավարտել էիք արդեն, չէ, կներեք, ուղղակի, չէ, ուղղակի ես թեմաները պիտի քննարկեմ, որ հետո, ոչ, շատ լավ։